ձեզ. Լավի քաչում եմ։ Պարոն Չախալյան, ի՞նչ դրամատրություն ունեք։ Դրամատրությունս մարդական է, բնականաբար։ Մարդական է։ Այսպես ասեմ, փոքրիկ բռնապետիկը ճիշտ է, դժվարությամբ ենք հեռացնելու փոքրիկ բռնապետիկին, բայց հեռացնելու ենք։ Ասեմ, որ տնային կալանք տվեցին, չգիտեմ, տեյակ չեք, հաստորեն երկու ամիս Նիկոլ Փաշյանը հույս ունի, որ ինքը հանգիստ կառավարության նիստերը անելու, բայց չարաչար սխալվում է, միանշանակ, էլ եմ ասում, դժվար է լինելու, բայց կառավարության հեռացնելու ենք։